Մակա Բոճորիշվիլին իսրայելացի շրջանակներում եղել է նաև Երուսաղեմի պատրիարքարանում, հանդիպել է Երուսաղեմի պատրիարքի հետ։ 2 օրվա ընթացքում նախատեսված են հանդիպումներ Քնեսեթի խոսնակի, ազգային անվտանգության և գյուղատնտեսության նախարարների հետ։ Լուծարվում է նախկին հարավային Օսիայի ինքնավար մարզի տարածքում ստեղծված վարչատարածքային միավորի վարչակազմը։ Այսօր վրացական երազանքը նոր օրենսդրական նախաձեռնություն կներկայացնի բյուրոյին։ Շալվա Պապուաշվիլին կրկին անգամ անդրադարձել է ազգային շարժման գործողություններին։ Նրա խոսքով 2006 թվականի նոյեմբերին ազգային շարժման կառավարության կողմից կազմակերպված ոչ սահմանադրական ընտրությունների արդյունքում հայտարարվեց հարավային Օսիայի այսպես կոչված նախագահը և ձևավորվեց հարավային Օսիայի այսպես կոչված այլընտրանքային կառավարությունը։ Այս քայլով այն ժամանակվա կառավարությունը անուղղակիորեն օրինականացրեց անջատողական գործընթացները, ինչը Վրաստանի պետական շահերի ակնհայտ և կոպիտ դավաճանություն էր։ Նրա խոսքով կառավարության հետ խորհրդակցությունների արդյունքում մշակվել է մի քանի օրենսդրական նախաձեռնություն, որը կներկայացվի խորհրդարան բյուրոյի այսօրվա նիստում։ Պապուաշվիլիի խոսքով Վրաստանի խորհրդարանը նախատեսում է փոփոխությունները ուժի մեջ մտցնել մինչև տարեվերջ։ Այսօր խորհրդարանում կառաջարկվի նոր ընտրական օրենսգիրք, որը կհամակարգի և տեխնիկապես կհղկի նորմերը, ինչպես նաև կհստակեցնի ընթացակարգերը։ Այս մասին մանրամասնել է Պապուաշվիլին։ Նրա խոսքով փոփոխությունները զգալիորեն կբարելավեն ընտրական գործընթացի նորմատիվ շրջանակը։ Օրենսգրքի կարևոր փոփոխություններից մեկը վերաբերում է ոչ մշտական բնակվող քաղաքացիների, այսինքն արտասահմանում բնակվող անձանց ընտրություններին քվեարկելու կանոններին։ Առավոտվանից քննարկման առանցքայինում է Սալոմե Զուրաբիշվիլիի կոչը տեխնիկական կառավարության որպես քաղաքական այլընտրանք ստեղծելու անհրաժեշտության մասին թեման։ Այս գաղափարը մեծ աջակցություն չի ստացել ընդդիմադիր կուսակցությունների կողմից։ Իշխող կուսակցության կարծիքով Սալոմե Զուրաբիշվիլիի կողմից տեխնիկական կառավարության գաղափարի մասին բարձրաձայնելը թելադրվել է նրա արտասահմանյան հովանավորների կողմից։ Հիշեցնենք, Զուրաբիշվիլին նաև առաջարկել է ստեղծել տեխնիկական կառավարություն դեռևս 2024 թվականի խորհրդարանական ընտրություններից առաջ, սակայն նախաձեռնությունը անհաջող է ավարտվել։ Վարչապետի ելույթը Իգլ Հիլսի նախագծի վերաբերյալ նույնպես քննարկման առանցքայինում է։ Իշխող կուսակցության հակառակորդները պահանջում են նախագծի վերաբերյալ կնքված համաձայնագրերի բացահայտումը և կարծում, որ կոռուպցիայի հետ կապված ռիսկերը բարձր են։ Վրացական երազանքը Իգլ Հիլսի նախագիծը համարում են անհրաժեշտություն։ Կուսակցության անդամների կարծիքով նախագծի շուրջ արված հայտարարությունները նպատակ ունեն խափանել նախագիծը։ Ներքին գործերի նախարարությունը մշակել է օրենսդրական փոփոխություն, որը վերաբերում է ակուստիկ զենքի, էլեկտրաշոկերի և գազային աերոզոլային սարքերի շրջանառության կարգավորմանը։ Փաստաթուղթը արդեն ներկայացվել է խորհրդարան։ Ըստ տեղեկության, զենքերը, որոնք կառուցվածքային առումով նախատեսված են միայն ձայնային փամփուշտներով կրելու համար և օգտագործվում են թատերական ներկայացումներում, ֆիլմերի ցուցադրություններում, հեռուստատեսային ցուցադրություններում, շքերթներում և մարզական միջոցառումներում, ենթակա կլինեն թույլտվություն ստանալ Վրաստանի ներմուծման համար։ Գազային աերոզոլային սարքերի, այսինքն պղպեղի սպրեյի ներմուծումը նույնպես ենթակա կլինի թույլտվության։ Գնումը հնարավոր կլինի 18 տարեկանից բարձր անձանց համար ներքին գործերի նախարարության տարածքային մարմնի գրավոր համաձայնության ներկայացմամբ։ Էլեկտրաշոկային սարքերը կարգելվեն օգտագործել կամ կրել։ Դրանք կարող են ներմուծել ու օգտագործել միայն վարչական մարմինները և մասնավոր անվտանգության կազմակերպությունները։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հանդիպել է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Սրփուի Կալյանին, որը գտնվում է Թբիլիսիում հայ-վրացական իրավական ֆորումի շրջանակներում։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Վրաստանի միջև գոյություն ունեցող ռազմավարական գործընկերությունը և բարիդրացիական հարաբերությունները։ Ընդգծվել է Հարավային Կովկասում կայուն խաղաղության հաստատման, ինչպես նաև տարածաշրջանի երկարաժամկետ և կայուն զարգացման նշանակությունը։ Վրաստանի կառավարության վարչությունում կայացած հանդիպմանը մասնակցել են արդարադատության նախարար Պատա Սալյան, կառավարության վարչական
վարչակազմի ղեկավար Լևան Ժորժոլյանին, Վրաստանում Հայաստանի դեսպան Աշոտ Սմբատյանը, Հայաստանում Վրաստանի դեսպան Գյորգի Շարվաշիձեն, նշված է Վրաստանի կառավարության հաղորդագրության մեջ։ Նախնական տեխնիկական գնահատմամբ Թուրքիայի ռազմական բեռնատար C-130 ինքնաթիռի վթարի պատճառը, որը տեղի ունեցել Վրաստանի տարածքում, հավանաբար շարժիչների անսարքությունն է եղել։ Այս մասին տեղեկությունը տարածում է թուրքական պարբերականը։ Ըստ լրատվամիջոցների, թռիչքի պահին շարժիչներում խնդիր չի արձանագրվել, ինքնաթիռը բարձրացել է մինչև 7333 մետր և մուտք գործել Վրաստանի օդային տարածք։ Այնուհետև ըստ ամենայնի 4 շարժիչ ունեցող ինքնաթիռի 4-րդ շարժիչը հանկարծակի դուրս է եկել շարքից, ինչը բարդացրել է օդանավի կառավարումը, առաջացրել է բարձրության և արագության կտրուկ փոփոխություն։ Ինքնաթիռի կառավարումը վերականգնելու փորձերի ընթացքում երկրորդ շարժիչում արձանագրվել է յուղի ճնշման խանգարում, ինչի հետևանքով այն շարքից դուրս է եկել, վնասելով ինքնաթիռի կառուցվածքը։ ԱՄՆ-ի Խաղաղ օվկիանոսում ռմբակոծվել է թմրանյութերով լի նավը, որի հետևանքով զոհվել է 3 մարդ։ Reuters-ը հղում անելով Պենտագոնին հաղորդում է, որ նավը գտնվել է միջազգային ջրերում, երբ այն հարվածվել է հարավային նիզակ գործողության շրջանակներում։ Սա սեպտեմբերի սկզբից ի վեր ԱՄՆ-ի զինված ուժերի կողմից թմրանյութեր տեղափոխող նավի վրա 21-րդ հարձակումն է, որը ամերիկացիների խոսքով ուղղված է դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ թմրանյութերի հոսքի դադարեցմանը։ Ընդհանուր առմամբ հարձակումների արդյունքում զոհվել է 80 անձ։